Armaviri sahmanamerz gyugherits berkhashat ir mshakeli hogatarasknerov aynkan el mets che 219 hektar yognashanakutyan hogatarask ka aystegh, bayts hogagortutyamb zbaghvelu amenamets khntire hents berkhashatum e. Hogatarasknerii 140 hektar, aysinkan mot 80% e gtnvum e sahmanayin gotum, isk aystegh aygineri kam banjarabostanayin kulturaneri mshakutyamb zbaghveln arten lurj patasxanatu gorts e. Arachin hertin berkhashatu gyugh tekhnikayi khntir uni, yerkrord hertin gyugh tekhnikan harevan hamaynknerits khntrel berelu khntir uni եւ երրորդ ու ամենամեծ խնդիրն այն է, որ տեխնիկան սահմանային գոտի մտցնելու եւ անհրաժեշտ աշխատանքը կատարելու դժվարություններ ունի։ Սա ըստ Բերքաշատի գյուղապետի տեղակալ Վրեժ Եղիկյանի խնդիրների խնդիրն է։ Հիմնական մեր problem-ներից problem-ը մենք գյուղացու հոգսերը չեն կարողանում, այսինքն լուծենք այն հարցը, որ գյուղը փոքր է, մեխանիզմները դեռ չունենք մենք։ Հարևան գյուղերից ենք վերը, հա, գյուղ տեխնիկան է, բերում ենք դե ամեն գյուղ մեխանիզատոր պրոպուշ չունի, այսինքն ուրիշ գյուղերը պրոպուշներ չունեն սահմանը մտնելու։ Գալիս են հասնում ենք դե հոգս է, բայց մեր գյուղացին պետք է մենք ինչ-որտեղ սատարենք այնը, որ կարողանանք անցնենք։ Դե սահմաններին ասում եմ, օր են գոյություն ունի, կա պրոպուշ, կթողանք, չկա պրոպուշ, արդեն ուրեմն նշանակում է օրենքի խախտում։ Աստիված գյուղապետը տեղը գանք են կրեմ, թուղթ ենք, վերջը մի կերպ պատրաստում, խնդրելով է, վերջը անցնում ենք։ Ամբողջ օրը լարված վիճակա գյուղի համար ամենահոգսերից հոգսերը։ Ժամանակին բացի գյուղացիներից այլ անձանց մուտքը սահմանային գոտի երաշխավորել է գյուղապետարանը, կամ այսպես ասած գյուղապետը, հիմա կարգերը փոխվել ու Բերքաշացին պատնեշի առաջ է կանգնել։ Դե այն ժամանակ գիտես ոնց էր, 22 ձև կար, էդի սովետական միության ժամանակ էր, գյուղաբանին, գյուղատնտեսին, նախակային, բրիգադիրին թույլատրվում էր ինք իրա հետ 3 հոգի իրա պատասխանատվության, իրա անձնագրի հիման վրա 3 հոգի մցներ ներս, բայց հիմա էդի դուրս է եկած։ Իսկ այդ անձնագիրը որ դալսին է, չէ, սեզոնի համար է, բայց դե հիմա, ասենք, սոր ես այդ մեխանիզատորը այդ հասնում, ասենք, գետաշեն կամ սենց ոնց ասեմ, Հուշակերտ, այնտեղից եմ առնում գալում, այսինքն անգամ շատ են մեխանիզատները, այդքան պրոպուս մենք չեն կարող անենք, հետո բացի դա դառնում է գյուղացում, այդ անձնագիրը, բանը, այդ թույլատվությունը պրոպուս գի, դա Բերքաշատ համայնքի մարդկանցը, ոչ թե ասենք սոր ամբասյայի կամ 5-րդի կամ հոկտեմբերի, այսինքն բանը նույն սեզոնի խաղի բերքը հավաքին, էլի դες պրոբլեմալամ, բանի պամիդոր ասենք հավաքում են, չէ՞ կլենդը պիտի կան, նայի, որ դա տանի, առանց նայելու չի տանի, գիրովականից է գերա, հասիր աստեղ, գիրովականցին աստեղ չեմ վստահ, բայց այդ մարդն ասում Աբրանքը չտենա, որ նոր տանեմ, վարունգա, խաղուղա, ծիրանա, ծիրանի սեզոնին հոգսը, հոգսա, ես վագոնչիկներ գալու եմ վագոններ հետ, որ բարձեմ են տանում են, չէ, ֆուրերը, հա, դե արի այդ ֆուրի շուֆերն ա վերջ աշխատող է, ես իմ Երևանից կամ կարող ես ին, որ դես գալում ես տեղ, չես կարող մցնես, իսկ գյուղացու հոգսները հետ կա, որ գումար եկի հասրա, որ պետք է գումար աշխատի, գարնանից տերերը չի կա, այս ես պրոբլեմը։ Գյուղի բնակիչը, բայց ապրում ա, ասենք ացում ես Երևանում, դե սեփականա շնորում ա, սեփականա հորոքող տղայա, քուր ա, ախտեր, գարնեմ օգտեմ մորս համար, ասենք գնա ԿԳԲ-ից դուրս բեր, գնա նախարարությունից դուրս բեր, ես իմ որդիս բեր, որդիս բեր, միջև գալում հասնում ա, արդեն ամառը պրծնում ա, չես կարան, դու միջև ուզում ես, չես կարան, մախորոք ասենք հումը որ պետք բերես, այդ պրոպուսները պետք է մախորոք հանեն, այդ միջև հանեն, այդ պրոպուսները պետք հասցնեն, արդեն բերքավակը պրծնում ա, համել նախորոք ինչ կիմանա, Բերքաշատից Թուրքիա մեկ քայլ է, ասում է գյուղապետի տեղակալը, գյուղից պարզ երևում են թուրքական գյուղերը, նույնիսկ այդ գյուղերում տարվող աշխատանքներն ու զարգացման հնարավորությունները։ Բերքաշատից հատկապես երեկոյան պարզ երևում է նաև թուրքական կողմի նորակառույց օդանավակայանն ու լսվում թռիչքի ու վայրեչքի ձայները։ Թուրքական այդ օդանավակայանի լույսերը նույնիսկ լուսավորում են Բերքաշատ գյուղը, նկատել է Վրեժ Եղիկյանն ու դրանից ավելի մտահոգվել։ Պարզ ասեմ, Թուրքիան սուր նայում է չրաղվան լույսերը վառում է, բայց մենք սոր գազ չունենք, լույս չունենք, կարելի է գոնե իրանց ինադուս տեղից ցույց տանք, հարկավոր ջան, ֆարզ ասեմ, գյուղը գազավիկացված չի, դες անավարտ կիսատ մնացած է, դե ինչքան հեռու, անգամ հոգսս է շատ։ Ինչ այլո բո, ա հինա տենում ես, ա հինա այդ իրա քան մոտ, այդ իրա այնա տես արտո գնա, այնա սամալոտա, սամալոտա, այդ թռնում է, դե ի՞նչ թմա,
Չէ, իշտը։ Ու եք նորա։ Հերը չեմ իսին։ Հերը մստարի շատ է։ Նա էլ արդեն Թուրքի գյուղա։ Հա, հա, նենց աճեմ, նենց զարգանամ, այդ նոր ես եկա, դե փոշեր, այնա փոշա տան, դեմ ես, երեմ այդի իշվոր դեր նորի շինարարգում, հենա, Սամայլութ եկավ կայնա, այդա։ Թուրքի գյուղեր, ատեղ էր ավազը հանկա, հենա, մեջիտնա, իրանց, թե իշտա, տեղ էր տրասա հետ, այնա, ավտո Մինչև բերքաշացիները հետևում են թուրքական գյուղերի կամ տարածքների աշխուժությանը, հարցերի հարցն է մնում բերքահավաքի կազմակերպումը։ Սահմանային գոտի միայն գյուղ տեխնիկայի անցկացման խնդիրը չէ, որ մտահոգում է բերքաշացում բերքահավաքի կազմակերպումը, այգի գնորդին ուղեկցելը կամ վաճառքը կազմակերպելը նույնպես մեծ արարողություն է ու համբերություն է պահանջում, իսկ արդյունքում բերքի կորուստ է գրանցվում։ Ռուզաննա Գևորքյանն օրինակ անցյալ տարի հենց թղթաբանության պատճառով 10 տոննա բերք է կորցրել։ Զաբորն անցյալ տարի փակվավ, ընդի 10 տոննա ծիրանս թափավ տակը փճացավ։ Ինչի փակվա։ Փակվավ, ժողովրդին չթողեցին, որ անցներ, փակեցին զաբորը։ Ծիրանս այսպես պասմի նման տակներ, ես չկարծա մի հատիկ ծախեի։ Ինչ անա, քեզ գյուղապետն ինչ անա։ Ոչ մենք ենք մեղավոր, ոչ ինքն, ախ դա չթողեցին զաբոր։ Մի շաբաթ չթողեցին, ծիրանս ամբողջ փճացավ, ինչի՞։ Բայց պատճառն ինչ էր, որ չթողեցին։ Չէր թողում սալդադը, գյուղի դզից է շարողը։ Չէր թողում։ Հա, չէ թողում մտնեին ապորտյունի, պասպորտ ունի, պրոպուս ունի, սամանամերս գուտի չեմ թողում։ Ես օրինակ լիճի չեմ մանում, ով, բայց ես 10 տոննա ծիրանս սաղը տեսել եմ, պասմի նման տակը թափածայղը մի հատիկ չեմ ծախել։ Ճիշտ է, Ռուզաննայի հարևանները բերքի կորուստ չեն գրանցել, բայց այսպես ասած սահմանված կարգ ու կանոնից շատ են տուժել, ավելորդ դժվարություններ են կրել ու մի կերպ բերքի իրացումը կազմակերպել։ Հաղթկա իրանքել են մեզ իզիչը, հիմա որ ասեմ, իրանքել են մեր տրուչապ մտնում են։ Վաղթկա որ հավաքում ենք, մի քիչ մնումա թողում են, վաղթկա էլ գալում ասպա բերքը թող մնա, էլի գնա կամ բարձի տար դուրսը շարել դուր, ընձի չէ դա կրկրվում, ընձի ասպա վերևի զանգում են, որ հանա դուրս ես ժամ։ Այսինքն մենք գործն երկուս արել։ Հա բալոց, հիմա բաստից որ ես յաշիկը բարձեմ տանեմ դուրը, էդի արդեն բանալ, մետոնայից 500 կիլոմետրի թողա վրես, դե յաշիկով տեղա փոխա, դարդը գա, դե ինքը արդեն են լավերը գջոգա, չէ։ Հեմ մնացած էլ պտի մնա տիրոշ վրեն, տենը պտի տանա շուկա, կայն երկու սուտկա, այդ երկու սուտկեն էլ իրա ձեղ չի տալը, երկու սուտկա որ կայն են մնացած բերքը կթափի։ Գյուղապետի տեղակալը համամիտ է բերքահավաք կազմակերպելն ու բերքն իրացնելը բերքաշատում հանակ բան չէ, բայց գյուղապետարանի անձնակազմը պատրաստ է, ինչով կարող է աջակցում է, հերթապահում է այլոց համար, այսինքն վարձու աշխատողների անցաթղթի անհրաժեշտության դեպքում փորձում է հնարավորինս արագ լուծել հարցը։ Գյուղապետին խրգում ենք, այդ հիմա խնդրում է Էսյան, Էյան աղաչում են, որ զաբորը բացեն, բանանեն, որ ժողովրդի իրաց գույքը կարնան, հանեն, սաղ իրաց ձերնը, գյուղապետն էլ որ չլնի, բապշե ես գյուղացիկի հալը բապշե բան չլնի։ Բերքաշատում խնդիրները շատ են, բայց դասակարգված են, օրինակ գյուղատնտեսական սեզոնին առաջ է մղվում անցաթղթի և երկրորդ պլան գնում բոլոր մնացած հարցերը։ Միայն այս խնդիրը կարգավորելուց հետո է, որ բերքաշատցիները հիշում են գազի բացակայության, ճանապարհների անմխիթար վիճակի մասին, բայց ցավով են նկատում տները դատարկվել են, բերքաշատցիները նույնպես արտագաղթի ճանապարհն են բռնել։ Տվել են ուրիշ մի Երևանից մարդ է ստեղ։ Իրան թողել է տուն, թողել է։ Հա, ծախել է, ծախի գնաց է։ Այստեղ միակ լուծված հարցը խմելու ջուրն է, դրանից գոնե գյուղացիները չեն դժգոհում, գյուղում երկու նոր խորքային հոր է կառուցվել, գյուղապետարանն էլ ամեն ինչ անում է, որ գյուղում խմելու ջրի խնդիր չառաջանա, իսկ ահա ճանապարհների վատ վիճակի պատճառով գյուղացիները վստահեցնում են, որ արդեն 4-րդ օրն է արմավիր բերքաշատ երթուղին գյուղ չի մտել, մարդիկ արմավիր քաղաք կամ հարևան գյուղեր գնալու համար պատահական ավտոմեքենայի են սպասում, օրինակ գյուղի էլեկտրիկը պետք է քաղաք գնար, սպասում էր ավտոբուսի, բայց անօգուտ։